Այսօր Էրդողանը ձգտում է թուրան ստեղծել։ Այդ դեպքում ինչու ենք մենք։ Կուրխինյանի կոշտ հակադարձումը Լավրովին։ Երևան Թայմս.com-ը գրում է. Ռուսաստանում բնակվող հայ քաղաքագետ Սերգեյ Կուրխինյանը արձագանքել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի այն հայտարարությանը, թե Թուրքիան չի ուզում ստեղծել մեծ թուրան։ Անկարան ուղղակի ակտիվորեն զարգացնում է իր հարաբերությունները թուրքալեզու երկրների հետ։ Այս մասին հաղորդում է Իրմենի Հաբերը։ Ըստ Լավրովի, ԽՍՀՄ-ի կազմում մտնող իսկիմա անկախություն ձեռք բերած թուրքալեզու երկրները չեն աջակցի այդ ամենին։ Լավրովի այդ հայտարարությանը պատասխանել է հայ քաղաքագետ Սերգեյ Կուրխինյանը։ Ռուսիա 1 հեռուստաընկերության եթերով։ Լավրովը հիանալի մարդ ու դիվանագետ է։ Եթե Լավրովը լիներ Թուրքիայի նախագահ, ես կհավատայի իր բոլոր խոսքերին, բայց ինչքան ես գիտեմ, Թուրքիայի նախագահն այլ ազգանուն է կրում եւ նա ասում է բոլորովին այլ բաներ։ Նա նշում է, որ թուրքական աշխարհը պետք է միավորվի եւ երբ ինձ ասում են պետք չէ հավատալ իր խոսքերին, ինձ մոտ հարց է առաջանում։ Նա շատախոս է ու դատարկաբան, թե ոչ։ Էրդողանը ձգտում է ստեղծել թուրան։ Այդ դեպքում ինչու ենք մենք նրա հետ կառուցում հարաբերություններ։ Հայտարարել է քաղաքագետը։